կոկորդ սեղմելու չափ դժվար է, չհիանալ օրերս Գյումրի այցելած բարերարուհի Տիգին Սիլվա Եղիազարյանի առարկով, օգնել ծերերին, որդերին, կալանավորներին, ռազմակերիներին, վիրավոր ազատամարտիկներին. Մենք զենքի դիմեցինք վերջին հերթին, երբ մնացած բոլոր միջոցներն անբավարարային թվում. Մերը կռիվ էր հանուն հայրենի օջախի, մերը արդարացի էր և խախտեցինք. Ռազմակերիներ, օրենք է, ռազմակերու հանդեպ պիտի ցուցաբերել մարդասիրություն, մեր կողմից, ինչպես ինքներդ կհամոզվեք, այն պահպանվում է, քահան նրանք, ադրբեջանցի զինվորները. Իրենց մեղքով չէ, որ հավատացել են ստին, թե Ղարաբաղը ձերն է, պայքարեք անում Ղարաբաղի մինչև, ուզեք չեն էլ հավատացել, հենց այնպես կռվի են ելել և ահա այստեղ են։ Ազերիների կողմից մերժվել է ընդամենը երկու հայի հետ իրենց փոխանակումը և նրանց սպասում են, ինչի։ Եվ ահա հայուհի Տիկինը, որ տնական փաթաթած տոլմա է բերել ռազմակերիներին, արդեն, թեկուզ և թշնամական բանակի զինվոր, փոխիշեն հայի վերաբերմունքը, մարդ են, ապրում են, երգում են, հիշում ծննդավայրը, մեր։ Իր երախտագիտությունը Տիգին Սիլվայի մայրական հոգատարության հանդեպ ադրբեջանցի ռազմագերին արտահայտեց երգով. Ուզեն ջերջերային սկանդում, նայն չարտում հանդան, այրամը սամդում, ջոնիչ լայները գուրվան ամանում։ Մարդկայնության դասեր առնեն հայից, որովհետև երբ արտարադատությունն ասել է իր ասելիքը, հաջորդ խոսքը պետք է պատկանի մարդկայնությանը, որովհետև մարդկանց հետ պետք է վարվել այնպես, ինչպես կուզենայիր, որ քեզ հետ վարվեն։ Այսօր առիթ հանդիսացավ Տիգին Սիլվա Եղիազարյանը, որ մենք միասին քաղաքային իշխանության անունից Աշոտ Պետրոսյանի հետ միասին այցելել ծերանոց, այցելել մանգատուն, կայցելենք նաև զինվորական հոսպիտալ, որպեսզի տեղում ծանոթանանք վերոնշված կազմակերպությունների, դժվարությունների, պրոբլեմների հետ։ Այժմ կնում ենք մենք ծերանոց ինտերնատում, բնական է, առաջին իսկ հերթին մենք ծանոթացանք տեղում, ումից և կարոտով է սպասում չեր վերաբերմունքի բարեգործության, որի վարը օրինակ այսօր Տիգին Սիլվան մարդուցեց, և այն պետք է դառնա ոչ թե Հադուկենտ, այլ պետք է դառնա հաճախակի։ Պետք է խոնի շնորհակալությունս հայտնեմ Տիգին Սիլվա Եղիազարյանի իր բարեգործության համար, իր առաքելության համար։1994 թվականի նոյեմբերի 11-ին Գյումրիի Կայազորի զինվորական ոստիկանության բաժնի կալանատանը գտնվող ռազմագերի Իդրիս Էնգելսոգլի Ախմեդովը 1994 թվականի սեպտեմբեր ամսին վիրահատվել էր Գյումրիի Գյուլբեկյանի անվան հիվանդանոցում, իսկ Ռաֆի Այուրօղլի Մահմեդովը բուժվել էր հակատուբերկուլյոզային դիսպանսերում։ Սիլվա Եղիազարյանն իր աշխատակիցների հետ բազմից է այցելել հիվանդանոց,
տեսակցել թուրք ռազմագերիներին, օգնել նրանց դեղորայքով, սնունդով եւ հագուստով։ Այս օրինակ քայլը միտված էր, որպեսի հետագայում կարողանային փոխանակել նրանց հայ զինվորների հետ։ Այս բարեգործությունները սկսել եմ 88 թվականից, երկրաշարժի օրվանից մինչև հիմա և շարունակելու եմ մինչև ամբողջ իմ կյանքի վերջը։ Սուրբ Գևորգ Միության նախագահ Սիլվա Եղիազարյանն իր աշխատակիցներով իրենց մարդասիրական օգնությունն են ցուցաբերել նրանց՝ տրամադրելով դեղորայք, սնունդ, սիգարետ և հագուստ։ Մարդկային վեհարժեքներով օժտված հայուհին իր գործով դարձավ օրինակ և մարդասիրության մարմնացում։ Հասկանալով ու ըմբռնելով ժամանակի դառը իրողությունը, Սիլվա Եղիազարյանը կարողացավ մեծահոգաբար վերաբերվել թշնամուն, մեկ անգամ ևս աշխարհին ի ցույց դնելով հայի տեսակը։ Թշնամու հանդեպ այդ օրինակ վերաբերմունքը միտված էր ռազմագերիների փոխանակման և հայ զինվորների կյանքի փրկությանը։ Թող միշտ արժանավայել գնահատված լինեն Սիլվա Եղիազարյանի պես մարդիկ, այսօր և հավիտյան։ Այս զրույցը տեղի ունեցավ Գյումրիի մեկուսարանում, ուր կալանված էին թուրք վեց զինվորներ։ Առաջինը միկրոֆոնը տրամադրեցի բեղավոր երկարացնոտ մեկին։ Նա ներկայացավ որպես ադրբեջանի Կուբակի շրջանից և ասաց, որ գերվել է 1993 թվականին։ Ֆարս, անուն, ազգանուն և հայրանուն։ Ահմեդով Գդմիկ Սենգերսի։ Այստեղ եղած գերիներից ոչ ոք չգիտեի, մինչև նրանց հանդիպել ես։ Իսկ ինչ վերաբերում է հասցեներին, այն փոխանակել ենք և գիտենք, թե ով որտեղացի է։ Ես բանակում չեմ ծառայել և գերվել եմ այն պահին, երբ մեր գյուղը վտանգի մեջ էր և մենք տեղահանվում էինք ընտանիքով։ Ծնողներս և երեխաներս հասցրել էին մեկնել, իսկ ես գերվեցի։ Պանետով, լինենք անկեղծ, ուզում եմ իմանալ, այստեղ ինչպես են նայում ձեզ, նորից եմ ասում, անկեղծորեն։ Անկեղծ խոստովանած, սպասածին հակառակ վերաբերմունքի ենք արժանանում և չենք զգում, թե գերության մեջ ենք։ Կգնայիր ռազմաճակատ և զենք կբռնեիր ուրիշների դեմ նրանց սպանելու համար, միայն ճիշտ ասա։ Դա բացառվում է։ Հաջորդը գամբարով Վագիթ Իրզայի։ Ասա Վագիթ, շիտակ եղիր, մեծ բանաստեղծյանն ես կրում, քանի անգամ ես ձեզ մոտ տեսել տիկին Սիլվային, նա ինքը բերել ձեզ, ինչ պատվի արժանացրել ձեզ, բռնավորներից, գերիներից։ Չափազանց շնորհակալ ենք մորակույս Սիլվայից, նա մեզ վերաբերում է ինչպես հարազատի։ Արդեն երրորդ անգամ է, ինչ այցելում է մեզ այստեղ մեկուսարանում պահվող ադրբեջանցիներից, և ամեն անգամ քաղցրանուշ ուտեստներ և ճաշեր է մատուցում։ Մենք երախտիքի խոսք պիտի ասենք մորակույս Սիլվային այդ մեծագույն մարդասիրական վերաբերմունքի համար։